Բարև, թոռնիկներս։ Ես հյուր եմ եկել Կաթնաջրի մանկապարտեզ։ Այս տարի կրկին իմ օգնականների օգնությամբ հետևել եմ ձեր արկածներին, հաջողություններին ու բարի գործերին։ Իմ սիրելի երեխաներ՝ Հայկուշ, Աստղիկ, Լևոն, Ելենա, Միլենա, Ալբերտ, Լյուսի, Դավիթ, Նարեկ, Էրիկա, Արփի, Գայանե, Նարե, Գոհար, Նարե, Էմիլ, Ադանե, Վարդուշ, Լյուսի, Արեգ, Մարիա, Միքայել, Մալենա, Անահիտ, Նանո, Քնարիկ, Արեգ, Մարկ, Լյովա։ Դուք ապացուցել եք, որ կարող եք լինել խելացի, համբերատար, ընկերասեր ու հոգատար։ Թող ձեր մանկապարտեզի տանը մշտապես տիրի ջերմ, հոգատար և ստեղծագործ միջավայր, որտեղ յուրաքանչյուր երեխա վստահ քայլերով բացում է գիտելիքի ու բարության իր աշխարհը։ Մանկապարտեզի սիրելի անձնակազմ, թող մանկության ծիծաղը ձեր օրը լցնի լույսով, իսկ ձեր նվիրումն ու ջերմությունը վերադառնա կրկնապատիկ։ Ձեզ ուժ, համբերություն և օրեր, երբ սուրճը հասցնում եք խմել տաք վիճակում։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։